Hello, our guest is the Tom de Waal. Thank you so much, Tom. Carnegie Endowment Europe, Senior Fellow. Thank you so much for your time and thank you so much for agreeing to speak to us. Մեր այսօրվա հյուրն է Եվրոպայի Քարնեգի հիմնադրամի ավագ վերլուծաբան Թոմ Դևալը։ Շնորհակալ եմ, Թոմ, որ համաձայնվել եք զրուցել մեզ հետ։ Այս տարի Հայաստանն ու Թուրքիան նախաձեռնել են հարաբերությունների կարգավորման նորմի գործընթաց։ Դուք ձեր վերջերս հրապարակված հոդվածում նշել եք, որ սա հաշտություն չէ, այլ հարաբերությունների կարգավորման փորձ, որը կներառի հավանաբար սահմանների վերաբացում, դիվանագիտական հարաբերությունների հաստատում եւ այլն։ Երկու կառավարությունները նշանակել են ներկայացուցիչներ եւ առաջի հանդիպումը տեղի ունեցավ Մոսկվայում։ Շուտով փետրվարի 25-ը կայանա բանակցությունների հերթական փուլը։ Ինչ եք ակնկալում այս հանդիպումից եւ ընդհանրապես ինչ եք կարծում այս գործընթացի մասին։ What do you expect from this meeting and in general what do you think about this process? Well, I think I described the process as third time lucky ? In my article. And I think basically it has a good chance of success. There are obviously some dangers. Կարծում եմ, որ այս գործընթացի հաջողության հարցը շարունակում է մնալ հարցականի նշանի ներքո, ինչպես նախորդ գործընթացները, որոնց մասին նշել եմ իմ հոդվածում, բայց կարծում եմ, որ ընդհանուր առմամբ այն ունի հաջողության հասնելու լավ հնարավորություն։ Ակնհայտ է, որ դրա հետ կապված որոշ ռիսկեր կան, եւ այն դեռ կարող է ձախողվել, բայց պարզ է նաեւ, որ այս անգամ ավելի հաջողակ լինելու պատճառն այն է, որ ակնհայտորեն 2020 թվականի Ղարաբաղյան երկրորդ պատերազմից հետո գործընթացն ամբողջությամբ փոխվել է։ Ադրբեջանը այժմ չի արգելափակում այն։ 90-ականների սկզբին գործընթացն ավարտվեց Քելբաջարի գրավմամբ հայերի կողմից, իսկ 2009-10 թվականներին Ադրբեջանը փորձեց արգելափակել արձանագրությունների հետ կապված գործընթացը։ Այժմ Ադրբեջանը հիմնականում չի խոչընդոտում այս բանակցություններին, ուստի կարծում եմ հաջողության հասնելու համար շատ ավելի մեծ շանսեր կան։ Կարծում եմ, որ սա հիմնական դրական գործընթաց է եւ ինչպես նշեցիք ձեր խոսքում, կարևոր է ընդգծել, որ խոսքը հարաբերությունների բարելավման մասին է։ Նորմալ չէ, երբ երկու պետությունները չունեն դիվանագիտական հարաբերություններ։ Այսօր անգամ Ռուսաստանը հարաբերություններ ունի Ուկրաինայի եւ Վրաստանի հետ, չնայած նրանց միջև եղած բազմաթիվ տարաձայնությունների։ Շատ երկրներ հարաբերություններ ունեն Հյուսիսային Կորեայի կամ Իրանի հետ, չնայած նրանց հետ ունեցած խնդիրների։ Հայաստանի եւ Թուրքիայի երկու հարևան երկրների միջև դիվանագիտական հարաբերությունների բացակայությունը կարծում եմ անոմալիա է։ Դա բացասական երևույթ է, բայց մեկ ակնհայտորեն չենք խոսում հաշտեցման կամ ցեղասպանության խնդրի մասին։ Դրանք շատ ավելի խորքային խնդիրներ են։ Խոսքը սահմանի վերաբացման, որոշակի հարաբերությունների հաստատման եւ ժողովուրդների միջև շատ ավելի նորմալ հարաբերությունների հնարավորության մասին է։ Reconciliation or the genocide, these are much deeper issues. We're talking about reopening the border, some kind of establishing of relations and opportunity for kind of much more normal people to people relations. If Armenian incentive for the dialogue, it's obvious reopening of the Եթե երկխոսության գնալու Հայաստանի դրդապատճառները ակնհայտ են, դա սահմանների վերաբացումն է, որը կարող է օգնել Հայաստանի տնտեսությանը։ Համենայնդեպս դրա մասին է խոսում Հայաստանի կառավարությունը, ինչպես նաև շատ փորձագետներ։ Սակայն դեռևս վերջնականապես պարզ չէ, թե ինչն է մղում Թուրքիային այժմ գնալ բանակցությունների Հայաստանի հետ։ Որոնք են Էրդողանի հիմնական դրդապատճառները բանակցությունների համար, քանի որ երկխոսությունն ընթանում է շատ բարձր մակարդակի վերահսկողության ներքո։ Որոնք են Թուրքիայի հիմնական դրդապատճառները, նպատակներն ու շահերը։ What are the main incentives and objectives and goals of Turkey? Well, I mean, obviously, the Armenian government, I think, is taking quite a brave position. Many people are still opposed to normalization with Turkey, especially after Turkey's role in 2020. Իմ կարծիքով ակնհայտորեն Հայաստանի իշխանությունները բավականին համարձակ դիրքորոշում են որդեգրել։ Շատերը շարունակում են դեմ լինել Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորմանը, հատկապես 2020 թվականի պատերազմի ժամանակ Թուրքիայի դերակատարումից հետո։ Բայց ինչպես ասում եք, կարծում եմ, որ ընդհանուր մոտեցումն այն է, որ դա տնտեսապես դրականորեն կանդրադառնա Հայաստանի վրա։ Ներկայումս Հայաստանի գրեթե ողջ առևտուրը անցնում է Վրաստանի եւ Վրացական Սևծովյան նավահանգիստների միջոցով, իսկ կարգավորման դեպքում այն կունենա հնարավորություն օգտվել այլ նավահանգիստներից եւ կնվազեցնի հայկական արտահանվող ապրանքների գները։ Հայաստան կներմուծվեն շատ ավելի շատ թուրքական սպառողական ապրանքներ, կմեծանա ներդրումների հոսքը Հայաստան, եթե այն ունենա բաց սահման Թուրքիայի հետ։ Թուրքիայի պարագայում կարծում եմ եւս արկա է տնտեսական խթանիչ գործոն, եթե վերաբացվի Կարս-Գյումրի երկաթգիծը, ապա դա Թուրքիայի համար ուղիղ երկաթուղային ճանապարհ է դեպի Ադրբեջան, շրջանցելով Վրաստանը։ Այն նաեւ ճանապարհ է դեպի Իրան, Նախիջևանի միջոցով, եւ ի վերջո դա ճանապարհ է դեպի Ռուսաստան։ Այսպիսով այստեղ եւս արկա է տնտեսական խթանիչ գործոնը։ Նաեւ կարծում եմ, որ Թուրքիան իսկապես
իրեն մեկուսացված է զգում աշխարհում եւ ցանկանում է բարելավել իր հարաբերությունները արևմտյան երկրների հետ եւ այս գործընթացը դիտարկում է որպես հնարավորություն։ Կարծում եմ, որ Թուրքիան կցանկանար ավելի մեծ դեր ունենալ Հարավային Կովկասում, որը շատ դժվար է, երբ հարաբերություններ ունես Հարավային Կովկասի 3 երկրներից միայն 2-ի հետ։ Ես գտնում եմ, որ դրանք են բոլոր գործոնները, որոնք խթանում են Թուրքիային դիմել այդ քայլի եւ իհարկե վերջապես այն, որ Ադրբեջանն այլևս Անկարայի համար խոչընդոտ չէ այս հարցում։ Are factors driving Turkey's move, and obviously, of course, finally, the fact that Azerbaijan, as far as Ankara is concerned, is no longer standing in the way. Before we know that there was three main preconditions that Turkey demanded from Armenia, and one of them already kind of removed. Հայտնի է, որ նախկինում Անկարան առաջ էր քաշում Հայաստանի հարաբերությունների կարգավորման հետ կապված 3 հիմնական նախապայմաններ։ Դրանցից մեկն այսօր արդեն չկա, քանի որ հայկական ուժերը դուրս են բերվել Լեռնային Ղարաբաղի շուրջ ընկած տարածքներից։ Արդյոք Թուրքիան կարող է հաջողությամբ արդյունավետ երկխոսել Հայաստանի հետ առանց մնացած երկու նախապայմանների շուրջ հստակության, որոնք են Հայոց ցեղասպանության ճանաչման գործընթացի դադարեցումն ու Թուրքիայի տարածքային ամբողջականության ճանաչումը։ Recognition of the Armenian genocide, and Turkey demanded that Armenia should quit this campaign, and also the recognition of the territorial integrity of Turkey. It's not for me to say. I mean, obviously, in the protocols process, the Turkish position moved quite a long way. They ended up basically with this very vaguely worded subcommission on historical issues, which was Ակնհայտորեն արձանագրությունների գործընթացում թուրքական դիրքորոշում անցավ բավականին երկար ճանապարհ եւ իր ավարտին հասավ պատմական հարցերի վերաբերել ենթահանձնաժողով ձևավորելու մասին աղոտ ձևակերպմամբ, որը չափազանց անհստակ ձևակերպում էր, սակայն բավական էր, որպեսզի զայրացնի սփյուռքի հայությանը, ովքեր դեմ էին այս հանձնաժողովի ստեղծմանը։ Կարծում եմ, իրականում սփյուռք հայությունը չպետք է այդքան վախենա այս հանձնաժողովից, ուր հայերը կարող են առաջադրել իրենց ցանկացած անձանց։ Վստահ եմ, որ թուրքական կառավարությունը մտածում է դրա շուրջ, սակայն հայկական դիրքորոշումն այն է, որ բանակցությունները ընթանում են առանց նախապայմանների, ուստի Հայոց ցեղասպանության հարցը բանակցությունների մաս չէ։ Կարծում եմ, որ Թուրքիայի համար գոյություն ունեցող սահմանների ճանաչումն ավելի կարևոր խնդիր է, ինչը ենթադրում է նաև Կարսի պայմանագրի ճանաչում։ Դա ավելի դժվար է քաղաքականապես Հայաստանի համար։ Մյուս կողմից ես իրական այլընտրակ չեմ տեսնում, քանի որ եթե երկու պետություններ դիվանագիտական հարաբերություններ են հաստատում, նրանք իսկապես պետք է ճանաչեն սահմանները։ Նրանք կարող են ունենալ մի փոքր տարածքային վեճեր տարբեր փոքր հատվածներում, բայց նրանք չեն կարող ունենալ ավելի մեծ տարաձայնություններ։ Այս երկու երկրները նույնպես ԵԱԿ-ի անդամներ են, որի հիմնական սկզբունքն է միմյանց ճանաչումը։ Այսպիսով կարծում եմ, որ քաղաքական առումով դա ավելի դժվար կլինի։ Ես նկատի ունեմ, որ դա հավանաբար այն հարցերից մեկն է, որի շուրջ նրանք ստիպված կլինեն բանակցել։ Recognize a border. I mean, they could have some small disputes about small bits of territory, but they can't have big disputes. Recently, State Department informed that there was a conversation between State Secretary. Վերջերս ԱՄՆ-ի պետքարտուղարությունը տեղեկացրեց, որ տեղի է ունեցել զրույց պետքարտուղար Բլինկենի եւ արտաքին գործերի նախարար Չավուշօղլուի միջև, ուր քննարկվել են ուկրաինական ճգնաժամը, ՆԱՏՕ-ի համակարգումը եւ դրա շրջանակներում հակազդումը ուկրաինական զարգացումների։ Քննարկվել են նաեւ հայ-թուրքական երկխոսության վերաբերյալ հարցեր, ինչպես նաեւ ԱՄՆ-ի լրացուցիչ քայլերը, որոնք կարող են աջակցել այս ջանքերին։ Ինչ քայլերի մասին է խոսքը ձեր կարծիքով եւ ինչ է կարող առաջարկել ԱՄՆ կողմերին վերջիններիս հարաբերությունների կարգավորումը մոտեցնելու համար։ What can you suggest to bring the sides closer to the normalization? Well, I think the United States is not a major actor in this. In the protocols process that was a Իմ կարծիքով Միացյալ Նահանգները գլխավոր դերակատարը չէ այստեղ։ Նախկինում արձանագրությունների գործընթացը միջնորդել է Շվեյցարիայի կառավարությունը, իսկ ԱՄՆ հանդես էր եկել դրանց աջակցությամբ։ Բայց վստահ եմ, որ Միացյալ Նահանգները կարող է շատ բան անել տնտեսապես աջակցելու համար, գուցե փորձագիտական խորհրդատվություն տրամադրել, թե ինչպես կառավարել այս նոր տնտեսական հարաբերությունները։ Կարծում եմ նաև, որ սխալ կլինի Միացյալ Նահանգների համար, եթե այն չափազանց շատ ներգրավի այս գործընթացում, քանի որ մենք գիտենք, որ օրինակ Իրանը որոշակի դերահավատություն ունի այս կապակցությամբ, իսկ Ռուսաստանն ունի այլ շահեր։ Այսպիսով կարծում եմ, որ կարևոր է, որ այս գործընթացի հիմքում լինեն Հայաստանն ու Թուրքիան։ Դա հիմնականում երկկողմանի բանակցություններ են Հայաստանի եւ Թուրքիայի միջև։ Կարծում եմ, որ դա ամենաառողջ մոտեցումն է, քանի որ հակառակ դեպքում աշխարհաքաղաքական այլ դերակատարներ կարող են առաջ քաշել իրենց սեփական օրակարգերը, որն էլ այդքան էլ դրական չէ։ Otherwise, other geopolitical actors could be perceived to be imposing their own agendas, which is not so positive. And what about Moscow? The first meeting took place in Moscow, and you, in your article, you mentioned that
Իսկ ինչ կասեք այս գործընթացի վերաբերյալ Մոսկվայի դիրքորոշման մասին։ Առաջին հանդիպումը կայացել է Մոսկվայում, ձեր հոդվածում նշել եք, որ Մոսկվան կարող է գործընթացի հաջողության դեպքում ունենալ իր մասնաբաժինը, սակայն միևնույն ժամանակ առաջին հանդիպումից հետո Թուրքիան առաջարկեց, որ հանդիպումը կայանա Անկարայում եւ Երևանում, ըստ թուրքական կողմի Վիեննան հայկական կողմի ընտրություններ։ Ինչ է կարծում, ինչ դեր է խաղում Մոսկվան այս ողջ գործընթացում, եթե խաղում է, եւ արդյոք Ռուսաստանն ունի շահագրգռվածություն հայ-թուրքական եւ նաեւ հայ-ադրբեջանական սահմանների վերաբացման հարցում։ And what are main incentives? And is there any interest of Russia in the reopening of the Turkish-Armenian and also Armenian-Azerbaijani border? I think the Russian role here is a bit complex. I think the Russians are a bit ambiguous about this. They obviously see Կարծում եմ այստեղ Ռուսաստանի դերն որոշակի չափով կոմպլեքսային է։ Այս գործընթացում ռուսական կողմի դերը մի փոքր երկակի է։ Նրանք ակնհայտորեն տեսնում են, որ Հայաստանը բացում է իր սահմանը Թուրքիայի հետ, որը ավանդական մրցակից է եւ նաեւ ՆԱՏՕ-ի անդամ։ Ուստի ռուսական կողմը մի փոքր զգուշավոր է այդ հարցում, մասնավորապես ենթադրում եմ զինվորականությունը։ Մյուս կողմից ես չեմ կարծում, որ Ռուսաստանը այստեղ ցանկանում է ձախողողի դեր ստանձնել։ Նրանք չեն ցանկանում, որ իրենց դիտարկեն որպես վտանգ այս գործընթացին եւ այստեղ տեսնում են նաեւ տնտեսական շահեր։ Երկաթուղային կապի բացում Ռուսաստանի եւ Թուրքիայի միջեւ Ադրբեջանի տարածքով, Մեղրիով, Նախիջևանով, բացի այդ Հայաստան-Թուրքիան երկաթուղային կապի վերաբացումը շրջանցում է Վրաստանը։ Ռուսական կողմը վերահսկում է հայկական երկաթգիծը եւ նրանք տնտեսական շահեր ունեն Հայաստանում։ Այսպիսով, ռուսներն այստեղ հետապնդում են որոշակի տնտեսական շահեր։ Կարծում եմ, քանի դեռ նրանք շարունակում են մեծ ազդեցություն ունենալ Հայաստանում, որն ունեն այսօր, նրանց մոտեցումն այդպիսին է լինելու։ Նրանց որոշակի առումով բավարարում է այս գործընթացը։ And I think as long as they continue to have major influence in Armenia, which they do, I think that they feel, I think, relatively comfortable with this process. You're a long-time expert on the Nagorno-Karabakh issue and you devoted to... Դուք երկար տարիներ փորձառություն ունեք Լեռնային Ղարաբաղի հիմնահարցում եւ երկար տարիներ զբաղվել եք այս խնդրով։ Ինչ եք կարծում 2020 թվականի պատերազմից հետո եւ տարածաշրջանում նոր իրավիճակի պայմաններում, որտեղ ենք այսօր գտնվում այս խնդրի կարգավորման առումով։ Այս հակամարտության վերաբերյալ այսօր հնչում են շատ տարբեր կարծիքներ հակամարտող կողմերից։ Ադրբեջանը ասում է, որ հակամարտությունը լուծված է եւ նման խնդիր չկա, իսկ Հայաստանը պնդում է, որ հակամարտությունը կարգավորված չէ, քանի որ չկա համաձայնություն Լեռնային Ղարաբաղի վերջնական կարգավիճակի շուրջ։ Ինչ եք կարծում Լեռնային Ղարաբաղի հակամարտության ներկա փուլի եւ դրա շուրջ ստեղծված իրավիճակի վերաբերյալ։ Բացի այդ, որպես այս հարցի շարունակություն, խնդրում եմ ասեք, ինչ եք կարծում Իական Միսկի խմբի ապագայի մասին։ Արդյոք այն շարունակում է մնալ գործոն։ Do you think that OSCE Minsk group is still vital, important player on the ground? Right. Well, first of all, obviously the picture is had changed fundamentally and radically after the 2020. Նախ եւ առաջ ակնհայտորեն 2020 թվականի պատերազմից հետո պատկերն այստեղ արմատապես փոխվել է, հայկական դոմինանտ դիրքը փոխարինվել է ադրբեջանականով։ Ամեն ինչ փոխվել է, բայց ես կարծում եմ, որ հակամարտությունը հիմնականում դեռևս կարգավորված չէ, թեև իհարկե առավելությունն անցել է Ադրբեջանի կողմը, եւ այն կարգավորված չի լինի այնքան ժամանակ, քանի դեռ Լեռնային Ղարաբաղի հայերը ձգտում են որոշակի ինքնորոշման, որն ակնհայտորեն այս հակամարտության հիմքում է, ուստի այն կմնա հիմնականում չլուծված։ Բայց ոչ ոք չի ակնկալում, որ այդ հարցում կլինի առաջընթաց երկար տարիներից հետո։ Այստեղ են գտնվում ռուս խաղապահները, իսկ Ղարաբաղում դե ֆակտո հայկական իշխանությունները շարունակում են մնալ իրենց տեղում։ Եվ քանի դեռ ռուսական ուժերն այնտեղ են, իսկ ես վստահ եմ, որ նրանք մտադիր են մնալ այստեղ, Ղարաբաղի հայերը կմնան այս դիրքում, որը սակայն շատ ավելի խոցելի է։ Ես վաղուց արդեն այս հարցում իրական բեկում չեմ տեսել, միևնույն ժամանակ ամբողջ ուշադրությունը կենտրոնացած է Հայաստանի եւ Ադրբեջանի հարաբերությունների վրա։ Նրանք այժմ ունեն նոր սահման, որը հին սահման է, սակայն չսահմանազատված։ Դժվարին խնդիր է, ինչպես նաեւ ճանապարհների ու երկաթուղային կապի խնդիրները դեպի Նախիջևան, որը դեռևս համաձայնեցված չի 2020 թվականի նոյեմբերին կնքված զինադատարի համաձայնագրից գրեթե 1 տարի անց։ Այսպիսով կարծում եմ, որ դժվարություններն այս պահին այդ հատվածում է։ Եթե հնարավոր լինի այդ երկու հարցերի շուրջ համաձայնություն ձեռք բերել, ապա կարծում եմ, որ մենք կտեսնենք երկու երկրների հարաբերությունների որոշակի կայունացում։ Կրկին դա խաղաղության պայմանագիր չէ, այլ երկու երկրների հարաբերությունների կայունացում։ Իսկ արդյոք Մինսկի խումբն ունի ապագա թե ոչ, միգուցե այո, միգուցե ոչ, բայց ակնհայտ է, որ Ադրբեջանի կառավարությունն ասում է, որ մեզ այլևս պետք չի Մինսկի խումբը։ Մյուս կողմից Ադրբեջանը նշում է, որ մենք չենք պատրաստվում ձերբազատվել Մինսկի խմբից, այսպիսով այն այս պահին զուտ մի կողմ է դրվել։ Կարծում եմ միգուցե դա նրա համար է, որ նրանք պարզապես չեն ցանկանում ունենալ ռուսական միակողմանի ներգրավվածություն այստեղ։ Նրանք ցանկանում են ակտիվ պահել Մինսկի խմբի ռուսական եւ ֆրանսիական ներգրավվածությունը։ Միգուցե Մինսկի խումբն ապագայում ստանձնի այլ խնդիրներ լուծելու դեր, այս անհնարին խնդիրը լուծելու գործառույթի փոխարեն։ Of relations between the two countries. And can we say that now today
Կարող ենք փաստել, որ այսօրվա իրավիճակում եւ այսօրվա իրականության շրջանակում հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման հարցը որոշակիորեն առանձնացված է Ղարաբաղյան հիմնախնդրից։ Դրանք իհարկե փոխկապակցված են, բայց միևնույն ժամանակ դիտարկվում են որոշակի չափով առանձին։ I think so. I think they will continue in parallel, as indeed the Armenia-Turkey talks. Կարծում եմ, որ դրանք կշարունակեն գոյություն ունենալ զուգահեռաբար հայ-թուրքական բանակցություններին։ Ակնհայտորեն հայ-թուրքական բանակցություններն ամենադինամիկն են, տարբերություն Ռուսաստանի մասնակցությամբ սահմանի եւ երկաթուղու շուրջ Հայաստան-Ադրբեջան բանակցություններին, որոնք դժվարությամբ, բայց առաջ են շարժվում։ Բացի այդ, ունենք Ղարաբաղի կանգ առած գործընթաց, որը ունի տեղաշարժի որևէ հեռանկար, թեև 2025 թվականին այստեղ իրավիճակը կարող է բարելավել կամ վատթարանալ, երբ մոտենա ռուսական խաղապահ առաքելության ավարտման առաջին հանգամյա ժամկետը։ It could get better or it could get worse when the Russian peacekeeping mission is due to end its first 5-year period. Today, one of the main stories is the situation on the Ukrainian border. Այսօր գլխավոր գլոբալ թեմաներից է ռուս-ուկրաինական սահմանին տիրող իրավիճակը։ Այստեղ Ռուսաստանը կենտրոնացել է ավելի քան 100,000-անոց ռազմական խմբավորում։ Մենք տեսնում ենք, որ զորավարժություններ են անցկացնում Ռուսաստանը եւ Ուկրաինան, իսկ ԱՄՆ, Եվրամիությունը, ՆԱՏՕ-ն, արևմտյան երկրները կոչ են անում Ռուսաստանին զերծ մնալ Ուկրաինա ներխուժելուց եւ այն դիտարկում են ուղղակի սպառնալիք Ուկրաինայի։ Ինչ է կարծում, ինչպես կարող է լարվածության աճը անդրադառնալ Հարավային Կովկասի երկրների եւ նրանց վարած քաղաքականությանը։ South Caucasus countries. Absolutely. If there is a military confrontation between Russia and Ukraine. Ես հակված եմ կարծելու, որ եթե Ռուսաստանի եւ Ուկրաինայի միջև ռազմական առճակատում լինի, ապա դա ակնհայտորեն կունենա սարսափելի հետևանքներ առաջին հերթին Ուկրաինայի, բայց նաեւ բոլոր հարևանների, մասնավորապես Ռուսաստանի հարևան երկրների համար, որոնք փորձում են հարաբերություններ պահպանել թե Ռուսաստանի եւ թե Արևմուտքի հետ։ Դա բացասաբար կանդրադառնա Վրաստանի վրա, որը Սևծովյան երկիր է, կարող է բացասաբար ազդել նաեւ Հայաստանի եւ Ադրբեջանի վրա, որոնք փորձում են Ռուսաստանի եւ Արևմուտքի միջև հավասարակշռություն պահել։ Իսկ այդ դեպքում կհայտնվեն առճակատվող երկու կարևոր ուժերի միջև։ Այնպես որ միանշանակ դժվար իրավիճակ կլինի բոլոր 3 հարավկովկասյան երկրների համար։ Այն կարող է նաև բացասաբար ազդել Թուրքիայի վրա, քանի որ Թուրքիան, կարծում եմ, շատ ավելի բացահայտորեն աջակցում է Ուկրաինային այս զարգացումներում։ So it won't be it'll definitely be a difficult situation. And President Erdogan suggested his mediation. Թուրքիայի նախագահ Էրդողանն առաջարկել է իր միջնորդությունը Կիև կատարած այցի ժամանակ։ Այսօր Թուրքիայի եւ Ռուսաստանի միջև հարաբերությունները մի կողմից բարեկամական են, մյուս կողմից թշնամական։ Նրանք համագործակցում են մի շրջանում, սակայն միևնույն ժամանակ մրցում այլ հատվածում։ Ինչպիսին կլինի թուրքական արձագանքը Ռուսաստանի ներխուժման դեպքում։ Ինչպես կարձագանքի Թուրքիան եւ արդյոք պատրաստ կլինի կատարել իր ամերիկյան դաշնակցի պարտավորությունները, թե կփորձի մի փոքր նվազեցնել իր ակտիվությունը։ Difficult to say, but obviously Turkey is another country which doesn't Դժվար է ասել, ակնհայտ է, որ Թուրքիան ևս մեկ երկիր է, որը արժևորում է իր հարաբերությունները ինչպես Ռուսաստանի, այնպես էլ Ուկրաինայի հետ, ով իսկապես չի ցանկանում լարվածության աճ։ Ի տարբերություն շատ եվրոպական երկրների, կարծում եմ Թուրքիան հավանաբար երբեք պատժամիջոցներ չի կիրառել Ռուսաստանի դեմ, Թուրքիայի եւ Ռուսաստանի միջև կարևոր տնտեսական հարաբերությունների պատճառով։ Այսպիսով հակամարտության սրման պարագայում ևս մեկ երկիր նույնպես հայտնվում է շատ ծանր վիճակում։ Position by a conflict. US President Joe Biden urged Americans Thursday to immediately leave Ukraine. ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը կոչ արել Ուկրաինայում գտնվող ամերիկացիներին անհապաղ լքել երկիրը, քանի որ ինչպես տեսնում ենք, ընթանում են ակտիվ զորավարժություններ Բելարուսում, Սևծովում, Ուկրաինայի սահմանին։ Միևնույն ժամանակ Մեծ Բրիտանիայի վարչապետ Ջոնսոնը իրավիճակը որակել է ամենավտանգավոր։ Մենք նաև տեսանք, որ Բերլինում ձախողվեցին բանակցությունները կողմերի միջև, որոնք չկարողացան որևէ համաձայնության գալ։ Կարող ենք ենթադրել, որ ավելի ու ավելի ենք մոտենում ռազմական փուլին, եւ ինչ է դա նշանակում։ Ռուսաստանի լայնածավալ ներխուժում Ուկրաինա թե տեղական միջադեպեր Դոնբասում։ Military phase and what does it mean full-scale war invasion of Russia to Ukraine or local incidents in Donbass? You know, it's very difficult for me to say from a distance. People are watching it much more closely than me. I'm one of those people who think it would be incredibly risky for Russia. Ինձ համար դժվար է ասել, քանի որ այլ մարդիկ շատ ավելի ուշադիր են հետևում այս գործընթացին, քան ես։ Ես սակայն այն մարդկացից եմ, ովքեր կարծում են, որ Ռուսաստանի համար աներևակայելի ռիսկային է մեծ ռազմական գործողություն սկսել Ուկրաինայում։ Պուտինը այս վերջին 20 տարիների ընթացքում մշտապես այլ կերպ է վարվել, իրականացնելով ավելի փոքր ու շատ ավելի քիչ ռիսկային գործողություններ։ Իմ նախնական արձագանքն այս առումով այն է, որ կասկածում եմ, որ Ռուսաստանը կգնա լայնածավալ հարձակման, սակայն չեմ բացառում, որ Արևմուտքը միտումնավոր բարձրաձայնում է դրա
նրա մասին, որպեսզի փորձի վախեցնել Ռուսաստանին եւ հետ պայել հարձակումից։ Սակայն ով գիտի, թե ինչպես կընթանան զարգացումները։ Ես այդքան էլ խորությամբ չեմ տիրապետում այս հարցին։ Այս առումով կարևոր է նշել, որ եթե նույնիսկ ռուսական բանակը ռազմական գործողություններ չսկսի Կիևի դեմ, ապա Մոսկվան կարող է դիմել այլ գործողությունների, օրինակ կիբերպատերազմի Ուկրաինայի դեմ կամ Ազովյան ծովի արգելափակմանը կամ այլ գործողությունների, որոնք նույնպես կարող են ապակայունացնել Ուկրաինան։ Այսպիսով մենք պետք է հետևենք ոչ միայն լայնածավալ ներխուժման սպառնալիքին, այլև այլ փոքր կամ ավելի փոքր սրացումներին, որոնք եւս կարևոր են։ Escalations, not just the threat of a full-scale invasion. President Macron visited Moscow and Kiev. Նախագահ Մակրոնը այցելել է Մոսկվա եւ Կիև, իսկ կանցլեր Շոլցը Վաշինգտոն։ Ինչ արդյունքներ եք ակնկալում եվրոպացի առաջնորդների այդ ջանքերից։ Կարող ենք արձանագրել, որ արևմտյան երկրներն այսօր համախմբված են Ուկրաինային սպառնացող ռուսական ներխուժման վտանգի դեմ։ Ձեր կարծիքը խնդրում եմ։ Against the Russian threat to Ukraine. I don't think we can say that Western leaders are fully unified in their Չեմ կարծում, որ կարելի է ասել, որ արևմտյան առաջնորդները լիովին միասնական են իրենց մոտեցումներում։ Այս պայն մոտեցման տարբեր ներկայացումներ կան։ Ես կարծում եմ, որ մենք կարող ենք արդարացիորեն ասել, որ եթե Ուկրաինայում ռուսական խոշոր ռազմական ինտերվենցիա լինի, ապա Եվրամիության, ՆԱՏՕ-ի բոլոր երկրները կտրականապես դեմ կլինեն դրան։ Եվ մենք ականատես կլինենք Ռուսաստանի դեմ ավելի խիստ պատժամիջոցների։ Կարծում եմ, եթե ռուսները հույս ունեին, որ կարող են պարակտել եւ իշխել Եվրոպայում, ապա այժմ նրանք ստանում են հստակ ուղերձ, որ դա այդքան էլ իրականում հնարավոր չէ։ There is an opinion that recent Karabakh war kind of create the Կարծիք կա, որ Լեռնային Ղարաբաղի վերջին պատերազմը որոշակի նախադեպ ստեղծեց խնդրի ուժային լուծման համար։ Ինչ եք կարծում, դա կարող է լինել նաև Ուկրաինայի իրավիճակում, երբ խոսքը գնում է օրինակ Ղրիմի կամ ռուսական ուժերի կենտրոնացման մասին։ Կարող ենք ասել, որ Ղարաբաղյան վերջին պատերազմը որոշակի առումով փոխել է աշխարհաքաղաքական խնդիրների կարգավորման իրականությունը։ Russian concentration of the forces on the border. I think when we had a return to war between two post-Soviet states, Armenia and Azerbaijan, it did set a precedent. I don't know how Այո, ես կարծում եմ, որ դա գործոն է պատերազմը երկու հետխորհրդային պետությունների Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ որոշակի առումով նախադեպ ստեղծեց։ Ես չգիտեմ, թե որքանով են հետևում դրան Մոսկվայում, բայց իհարկե կարծում եմ, որ դա նախադեպ է ստեղծել, որ հնարավոր է մի քանի շաբաթվա ընթացքում խնդիրը լուծել ռազմական ուժով։ Կարծում եմ, որ դա այդպես է։ Եվ ընդհանրապես մենք տեսնում ենք, որ դիվանագիտությունը նահանջում է եւ հատկապես ԵԱԿ-ում, որը պետք է լիներ խոշոր խաղաղ կազմակերպություն։ Այսպիսով մենք ականատես ենք բացասական մի միտման, ու դիվանագիտությունն իր տեղն է զիջում ուժի կիրառմանը։ We are seeing a negative trend against diplomacy and for the use of force. I think that's the case, yes. Many experts today and observers discussed, and probably that's the main issue that is discussing. Այսօր շատ փորձագետների քննարկման հիմնական հարցերից է, թե ինչու այժմ Ռուսաստանը որոշել է գնալ իրավիճակի սրման եւ ինչն է Ուկրաինայի սահմանին ճգնաժամ ստեղծելու Պուտինի որոշման շարժառիթը։ Ինչու է այսօր Ռուսաստանը սպառնում Կիևի ներխուժմամբ, չնայած այն հանգամանքին, որ Մոսկվան հերքում է ներխուժման մասին պնդումները։ Moscow rejected, insisted that it doesn't intend to invade Ukraine. Again, difficult for me to say, I think this is, in many ways, an accumulated issue for the Russians over Կրկին դժվարանում եմ ասել, ես գտնում եմ, որ սա շատ առումներով երկար տարիների կուտակված խնդիր է ռուսների համար, որոնք զգում էին, որ դուրս են մնում եվրոպական անվտանգության համակարգից, ՆԱՏՕ-ին լայնումը շարունակվում է եւ հաշվի չի առնում իրենց կարծիքը, նրանք նաեւ մտավախություն ունեն, որ կորցրել են աստիճանաբար Ուկրաինան։ Այսպիսով հնարավոր է, որ եթե արկա է նման որոշում, ապա դա որոշակի հաշվարկ է, որ անհրաժեշտ է միջամտել ավելի շուտ, քան չեն կորցրել նոր դիրքեր։ Բայց կրկին ես դեռ հակված եմ հավատալու նրան, որ սա ուղղակի շատ վտանգավոր բեմադրություն է եւ խաղ Ռուսների կողմից սպառնալիքի տեսքով, իսկ արևմուտքի կողմից այդ սպառնալիքների մասին ահազանգելու ձևով։ Լայնածավալ հակամարտությունից կարծում եմ դեռ հնարավոր է խուսափել։ From the Russians threatening and the Westerners making public their alarm about these threats, and that a crisis, a full conflict can still be avoided. One of the demands of Moscow is the recognition of the fact that Ukraine and Georgia should not join NATO alliance.
What do you think about the Georgian position? Մոսկվայի պահանջներից մեկն այն է, որ Ուկրաինան եւ Վրաստանը երբեք չմիանան ՆԱՏՕ-ի դաշինքին։ Ինչ է կարծում այս ճգնաժամի շուրջ Վրաստանի դիրքորոշման մասին։ Որոշ դիտորդներ արձանագրում են, որ Թբիլիսին ընտրել է пассив դիրքորոշում, հավանաբար 2008 թվականի պատերազմի կամ այլ պատճառներից ելնելով, որպես շարունակություն Վրաստանի հետ կապված հարցի։ Ինչ է կարծում հայ-թուրքական սահմանի վերաբացման պարագայում, այն ինչպես կանդրադառնա Վրաստանի վրա, կարող է ստեղծել ենթակառուցվածքների հետ կապված մրցակցություն եւ ինչպիսին է Թբիլիսիի մոտեցումը այս հարցին, քանի որ տարածաշրջանում շատ ենթակառուցվածքներ այսօր անցնում են Վրաստանի տարածքով։ Do you see any kind of competition or how the Georgian will react on this? Because today most of the infrastructure are going through the territory of Georgia. You know, I think it's in a sense this is a kind of a strange false debate about Georgian-Ukrainian membership of NATO. I think it was started really by the Bucharest Declaration from the NATO summit in 2008 when it said Georgia and Ukraine will be members of NATO, which was a statement which pleased no one. It was too vague. ՆԱՏՕ դաշինք Վրաստանի եւ Ուկրաինայի անդամակցության վերաբերյալ հարցը ինչ որ առումով մի տեսակ տարօրինակ արհեստական բանավեճ է։ Կարծում եմ դա իսկապես սկսվել է 2008 թվականի ՆԱՏՕ-ի գագաթնաժողովի Բուխարեստի հռչակագրով, ուր ասված էր, որ Վրաստանը եւ Ուկրաինան պետք է դառնան ՆԱՏՕ-ի անդամներ, որը ոչ ոքի չի գոհացրել։ Բոլորն էլ գիտակցում են, որ Վրաստանն ու Ուկրաինան շատ հեռու են ՆԱՏՕ անդամակցելուց։ Նրանք ունեն չլուծված հակամարտություններ իրենց տարածքում։ Դա Միացյալ Նահանգների միանձնյա որոշումը չէ, դա հավաքական ՆԱՏՕ-ի որոշումն է։ Կարծում եմ, որ ՆԱՏՕ-ի անդամները դեմ կլինեն դրան։ Ուստի իրոք մի փոքր արհեստական բանավեճ է, երբ Ռուսաստանն ասում է, որ պետք է երաշխիքներ, որ ՆԱՏՕ-ն չի ընդլայնվի։ Կարծում եմ բոլորն էլ գիտակցում են, որ այն չի ընդլայնվելու, ուստի տարօրինակ է այս խնդրի շուրջ առճակատումը։ Իսկ Վրաստանը իրոք ակտիվ չէ այս հակամարտության ընթացքում։ Վրաստանի խորհրդարանը Ուկրաինայի վերաբերյալ բանաձև է ընդունել, որում նույնիսկ չի հիշատակել Ռուսաստան բառը։ Կարծում եմ սա արտացոլում է Վրաստանի կառավարության չափազանց զգուշավոր վերաբերմունքը։ Նրանք իսկապես ձգտում են շարժվել դեպի արևմուտք, բայց նաև չեն ցանկանում վիրավորել Ռուսաստանին։ Միևնույն ժամանակ շատ ուկրաինացիներ բավականին վիրավորված են Վրաստանի այս մոտեցումից։ Լավ է թե վատ, սակայն այդպիսին է վրացական կողմի մոտեցումը։ Ինչ վերաբերում է Թուրքիա-Հայաստան հարաբերությունների համատեքստում Վրաստանի ենթակառուցվածքներին, ապա Վրաստանը անշուշտ տնտեսական առումով կարող է տուժել դրանից, քանի որ նրա Սևծովյան նավահանգիստները, Բաթումին եւ Փոտին Հայաստանի արտահանման հիմնական ուղիներն են։ Եթե բացվի Հայաստան-Թուրքիա սահմանը, ապա հայկական առևտուրը կանցնի Թուրքիայով, այլ ոչ թե Վրաստանի տարածքով։ Ավելի երկարաժամկետում դա կօգնի աշխուժացնել տարածաշրջանային տնտեսությունը, ավելի շատ ներդրումներ կհոսեն, ինչը նույնպես դրական է Վրաստանի համար։ Կարծում եմ, որ վրացիները հասկանում են դա եւ խոճապի չեն մատնվում։ Դա անկասկած ահազանգ է Վրաստանի համար, որ նրանք կարող են զրկվել Հայաստանի համար տնտեսական եւ տարանցիկ ճանապարհ հանդիսանալուց։ So if the Armenia-Turkey border opens, then Armenian trade will be rerouted through Turkey and not go through Georgia. And Georgia refused to participate in the kind of new format, 3+3 format, meeting of the 3+3 format. Վրաստանը հրաժարվեց մասնակցել 3+3 ձևաչափի հանդիպմանը, որը տեղի ունեցավ անցյալ տարվա վերջին Մոսկվայում։ Ինչ է կարծում այս ձևաչափի ապագայի մասին, որին Հայաստանը միացավ իր տեսակետը արտահայտելուց հետո, ըստ որի այն չպետք է փոխարինի գործող այլ ձևաչափերը, ներառյալ ԵԱԿ Միսկի խումբը։ Հնարավոր է որևէ լուրջ երկխոսություն այս ձևաչափի ներքո, թե ոչ։ Also has its own opinion. I'm a bit skeptical about this format. It seems to me this is very much an initiative by the three big regional powers to get. Ես մի փոքր թերավատորեն եմ վերաբերվում այս ձևաչափին։ Ինձ թվում է, որ այն տարածաշրջանային 3 մեծ տերությունների նախաձեռնություն է Կովկասի 3 երկրների հարցում իրենց ձայնը ավելի հնչելի դարձնելու համար։ Հարավային Կովկասի 3 երկրներն այս առումով շատ ուրախանալու պատճառ չունեն։ Այս 3 խոշոր երկրները նաև նախկին կայսերական տերություններ են, որոնք ունեն այս առումով պատմական հիշողություն։ Վրաստանի առարկությունը հիմնականում կապված է նրա հետ, որ Վրաստանի համար շատ կարևոր գործընկերներ Եվրամիությունը, ԵԱԿ-ն եւ Միացյալ Նահանգները ներգրաված չէին այս գործընթացում։ Չեմ կարծում, որ այս ձևաչափը առողջ գաղափար է։ Այն ներառում է նաեւ Իրանը, որը ԵԱԿ-ի կամ այլ եվրոպական կառույցների անդամ չէ։ Դրա համար Իրանը ցանկանում է ինչ-որ ձևաչափում ներգրաված լինել, որտեղ ընդգրկված կլինեն Հարավային Կովկասի երկրները։ Չեմ կարծում, սակայն, որ 3+3 գործընթացը առաջընթացի լավագույն ճանապարհն է։ And that's, I guess, why Iran wants some kind of format that includes Tehran in South Caucasus, politics and geopolitics, which is fair enough. But I don't think this 3+3 process is the best way forward. Շատ շնորհակալ եմ, Տոմ։